Կիքբոքսի մարզիկները վերադարձան փայլուն հաղթանակով։ Վերջին ժամանակներում հաճախակի ենք լսում եւ հպարտանում մեր շրջանում ապրող եւ իրենց ունակություններով աչքի ընկնող մատաղ սերնդի ձեռքբերումներով։ Այս անգամ հաջողությունը կիքբոքսի մազաձևից էր։ Օգոստոսի 14-ից 16-ը Թուրքիայի Ղազ քաղաքում անցկացվող կիքբոքսի բաց առաջնության ներկայացել էին նաև տվյալ մազաձևի մարզիչ Սերգեյ Տոնականյանի 8 մարզիկները։ Նրանք վերադարձան առաջին տեղի մրցանակներով։ Մենք մասնակցել ենք Թուրքիա, այդտեղ Թուրքիա մերսման այն տեղի հակառակորդս Թուրք մարզիկներ։ Ես իրեն այդ մանամարտեցի իշտ եւ առաջա դեղը։ Եվ շնորհակալություն ենք հայտնում մեր տրեներին Սերժիկ Տոնականյանին, որ մեզ մարզել է, որ մենք սման պարծուկների ենք հասել։ Եվ հետագայում մենք արդեն գնալու ենք նոյեմբերի վերջ Իտալիա աշխարհ առաջնության եւ Բալտիկա։ Մենք լավ կպարապենք ու հույս ունենք, որ տարենք դի զառնալու ենք չեմպիոն։ Բաց առաջնությանը մասնակցում էին Վրաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ղազախստանի ուժեղագույն մարզիկները։ Պրոֆեսիոնալ մենամարտում մարտնչելով բարձր կոչում ձեռք բերած մարզիկների հետ մեր հայրենակիցներն արժանապատվորեն ներկայացան առաջնությանը, գրավեցին առաջին տեղի մրցանակը եւ պարգեւատրվեցին չեմպիոնական գոտիով։ Մենք համսու 14 ընկերացինք Թուրքիա, ընդեղ կեշերք նրանք, face-to-face էրանք։ Մենք մասնակցել ենք 8 հոգի, ոբշի մեր թեմեն, 8-ը առաջի տեղ ենք առը։ Ես մասնակցել եմ մեր հոգում հետ, իմ հակառակորդս իրանցի էր, ինքը շատ պատրաստված էր, բայց ես ավել լավ էի պատրաստվել, իրեն հաղթեցի։ Իմ հակառակորդին իմ մեջ շատ հանակներ կիրառեր, բայց ես իրեն հակառակ հանակները գնել ու իրեն հաղթեի, գե։ Ինքը շատ ծիկ էր, ինձ համարյան նիչու էինք, բայց ես երրորդ ռաունդին ավելի լավ ծեծեցի իրեն, հաղթեցի ու այդպես հաղթեցինք։ Մեր թեմի միջին տեղակալ հաղթեց նակաուտ դերավ, չէին գնա իրենց հակառակորդին մասնակցել ու իրենց հակառակորդին ակայն թուրք էին, գեսը պարսի իրանցի էին։ Ես շնորհակալ եմ իմ մարզիչից Սերգեյ Տոնականյանից, ինքը շատ լավ է մեզ մարզեցնել, որ մենք ձեռնանք կերթանք իրենց հաղթենք, էդի կերև է։ Մեր տրեները մեզ մաշին շատ կհուկ տանի, եղել որ մեր թեմեն դաժե աշակերտ եղել, որ պարա չէ ունեցել որ կամերսման ինքը ուգնել որ կերթան կամերսման։ Հետագայում մենք ունենք Էստոնիա մերցում, Իտալիա մերցում ունենք, աշխարհի առաջնություն գա, Եվրոպայի առաջնություն գա, ես լավ կմասնակցեմ, որ երթամ այդ տեղ մասնակցեմ։ Ես սպորտով արդեն զբաղվում եմ 4 տարի, այս մրցույթը ինձ համար շատ կարևոր էր, քանի որ պրոֆեր, ես կբերեմ թուրք մարզիկ և հաղթել եմ։ Ինքն ինձ ծանր էր, 4 կիլոգրամ, համար բոյով էր, բայց ես նաքաուտ արեց առաջին ռաունդից։ Ես կրնաջան աշխատանքներով եմ այս սպորտն եմ պարապում, ես կրնաջան շատ եմ պարապում, որ ապագան դառնամ աշխարհ չեմպիոն։ Եվ շնորհակալ եմ մեր մարզիկին, որ այսպիսի հաջողությունների Կիքբոքսի մարզիկներն իրենց հիրախտագիտությունը հայտնեցին մարզիչ Սերգեյ Տոնականյանից։ Մարզիչն էլ իր հերթին շնորհակալական խոսքեր հղեց երկու շրջանների՝ Նինոց Մինդայի և Ախալքալաքի վերադաս մարմիններին իրենց աջակցելու համար։ Ավգուստի 14-ին ու 16-ին մենք ունեցանք Թուրքիա Ղարս մերցում ունեցանք կիքբոքսինգի բաց առաջնություններ, որը մասնակցեցինք այնտեղ Վրաստան, Ադրբեջան, Թուրքիան, մեմա Ղազախստանը։ Մենք 8 հոգի ունեինք, 8-ը ունեցան առաջի դեղեր ունեցան։ Ճիշտ է, մեր այն սապերնիկները տաղոցը մեկը 2 կրատի չեմպիոններ, մեկը Եվրոպայի չեմպիոններ էին, այդ մասնակցենք մենակ լավերը։ Մերցումը Աներո պրոֆեսիոնալ մենամարտ էր, պրոֆեսիոնալ մենամարտը, այսինքն գոդի կա, գոդու մերցում էր, պրոֆեսիոնալ մենամարտը մենակ մի հոգում էր պիտի մերցավիս։ Մենք ունեինք 8 հոգի մասնակից ունեինք, 8-ից 8-նա տաղակը հաղթող ունեցան, ու վաբշե ընդհանրապես մեր Վրաստան ու Սաղովշի թիմը, այնտեղ Վրաստան ու կային կամաններ, կային Թիվլիզներ, Քուտայիսներ, Բաթումներ, Ուռեկիներ, Քոբուլետներ, Զեստաֆոններ, ախելքելակներ, կախետներ, ընդհանրապես ոչ Վրաստանը սա թիմայիներում մեջ առավ առաջի տեղը։ Ես կենա
Ուզեմ շնորհակալություն հայտնեմ ոբշի մեր մունիցիպալիտետներուն, թե Նինոս Մինդաու թե ախել քելակում մունիցիպալիտետին, քանի որ այս տեղակներ այդ ռեզուլտատները բերեն գորանը, այդիկի շնորհիվ մեր Վարաստանի մերձումներուն շատ մասնակցելու, Վարաստան հավաքականի մեջ մասնակցելու, կեչը պրոստատակչոր, երտաս դու իստեղ պարաբիս մեննեք, երտաս Թուրքիա ռեզուլտատ բերես։ Դե տեղակի շատ ենք են ասել մերձումներում, մարդիշկան մերձումի շատ երթակա, հատկան օպիտը ավելի շատ կելի է, մերձումանը ժամանակ էլի, օպիտը դի շատ էլի, տեխնիկան պիտի շատ, այսինքն տեխնիկային վրա շատ տեղակը կաշխատին։ Դրաման շնորհակալություն կուզեմ հայտնել նույնպես մեր ծանողներու, նոր մեր ծանողները ամեն նեղբայերում մեր կողքը կայնացեն, որ թե Եվրոպա մասնակցելու համար, թե Եվրոպայի Վարաստանի մեջ եք, ենա ծանողները պատժաշկագին են, կօգնեն, կերտան խոքան։ Հիմա մենք ունենք մերձում, ունենք մի երկու ամիս հետև, մենք ունենք Եվրոպայի առաջնություն, ունենք 19 պետություն կմասնակցեն, մերձումը գալի Լատվիա, գալի կուզեմ փոքրերում տանեմ, Բորբորյան Արշալուսը պատրաստ է, Իսոյան Գոկորը պատրաստ է Եվրոպայի առաջնության։ Իսկ նոյեմբերի 8-ին դոր 11-ը գալի Սաղաշխեր առաջնություն, գալի Ռիմ, գալի մերձումը։ Հիմի պետք է մենք արդեն տոմսեր առնենք Սամայլոտին, որ տաղոցը տանինք, այնտեղ մոտ տաղակ 3-4 օր մի օրը կեշեր կգալի, 3 օր 4 օր մերցուներ գալի։ Հույսով եմ, որ տաղակը մեր ռեզուլտատներ ունենանդի, Իտալիա Սաթաո մասնակցենք 3 հոգի, Պոդոսյան Ալբերտիգը, Պոդոսյան Նարեգը, հիմա Խաչատրյան Ագոֆիգը խնդրել ենք իրանց, մենք ունենք Սաթաո բնակիչ ունենք Ռուսաստան գմնա, խնդրել ենք, որ տեղոցը բիլետները ինք առնեմ, եկալ մենասազնա, մենք մեր ուշի ծանողներով աշենք, որ տեղոցը կենմանք տանինք, էլ է։ Մեծ հպարտությամբ խոսեց թորների ձերբերումների և հերթական հաջողությունների մասին Սաթխա գյուղի բնակիչ Արշալույս Պոդոսյանը։ Արջուրն էին կենացել, սա հաղթված, եսի քորող կորս թորն են, իղա իմ թորս է, Մարեկը, իսվ անունը Ալբերտիկ է, իրե հոգյա էլի մեր գեղեն կան, աշխրկն չապ կուրախանամ, իշ կուզես է, բարդնոր իրեն հարազատ թորը, տեսնի գոր իսի լավ ուսիքի, հաճողթան մեջ է, չ ուրախանամ, աշտես այդ ման, 80 տարի գանդես, կուրախանամ, թորես այդ ման է։ Հույս ունիմ, որ ավագան նիտոն գերթան առաջ։ Ես Ալբերտ Պոդոսյանն եմ, 16 տարեկան զբաղվում, արդեն 7 տարի ես մարզաձևով կիկբոքսինգ, շատ ունեմ հաջողություններ, 2021 թվականից սկսած Եվրոպայի առաջնություններ, կայանալիք մեն համար դունեցա ես ամսու 15-ին Թուրքիայում Կարս քաղաքում իմ հակառակորդների յան ներկայացնող մարզիկը, եւ ես հաղթեցի նրան։ Ես տեսնում եմ ապագան է սպորտում իմ մեջ, խոչընդոտ չկա, պիտի քրտնաճան պարապես, որ բանի հասնես մեր։ Ես Նարեկ Պոդոսյանն եմ, օգոստոսի 15-ին Կարս քաղաքում կայանալիք միջազգային պրոֆեսիոնալ մրցաշարում մասնակցել եմ, հակառակորդս Թուրքիան ներկայացնող մարզիկներ, չգիտեմ ինչու հրաժարվեց իմ դեմ մեն ամարտելուց, շատ լավ պատրաստվել էի և հոգեպես և ֆիզիկապես, բայց չգիտեմ ինչու հրաժարվեց և հաղթանակը տրվեց ինձ։ Շնորհակալություն եմ հայտնում իմ մարզիչից Սերգեյ Դոնագայանից, որ մեզ մարզեց և մենք ունեցանք լավ արդյունք, մեր ախալքալակի թիմից մասնակցում ենք 8 մարզիկ և 8 մարզիկս էլ գրավել ենք առաջի հորիզոնականը։ Այժմ ավելի կազմակերպված և ոգևորված են ընթանում կիկբոքսի պարապմունքները, չէ որ առջևում սպասում են ավելի ծանր և դժվար մենամարտեր։ Համար պարապմունքների և աշխատասիրության արդյունքում հնարավոր է կերտել անհնարինը, պայքարել, մենամարտել և կրկին անգամ հաղթանակով վերադառնալ հայրենի ծննդավայր։ Մենք էլ մեր հերթին մեր մազիկներին ցանկանանք նորանոր հաջողություններ և ձեռքբերումներ։